որոշեցինք կրթամրցանակաբաշխության արարողությունը կազմակերպել ուսանողակենտրոնության սկզբունքով։ Փոխանակում ենք երկարաբարակ խոսելու, մտածեցինք, որ ճիշտ կլինի, որ ուսանողներն իրենք ներկայացնեն իրենց գործը։ Արդեն դիպիներին ասաց, որ այս երկու կարևոր պատկանները, այսինքն հավերժացնել նրանց անունը, հիշել պարբերաբար, այդ անունները կապել կրթության առաջընթացի գաղափարի հետ, գաղափարին, և երկրորդը, ինչքան հնարավոր է շատ այդ պատգամահաղորդել երիտասարդներին, նրանք, ովքեր կվերցնեն այդ ընկած դրոշը և շարունակեն այդ երթը։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Երևանի պետական համալսարանի ղեկավարությանը շատ արդյունավետ համագործակցության համար։ Ուզում եմ նշել, որ այն գաղափարը, որ առաջին անգամ խմորվեց շատ թեթևակի, և մենք չէինք սպասում, որ այսպիսի կրթամշակութային հետաքրքիր ծավալ կստանա, ընդարձակում կստանա, մեր առաջին 4 կիսամյակ առաջվա մեր առաջին կրթամրցանակին, վերսիրելի Էրիկ Գևորգյանի կրթամրցանակին, 1 կրթամրցանակին, հաջորդ տարի հետևեցին ևս 5-ը, ավելացան ևս 5-ը, և այսօր 6 ֆակուլտետի կրթամրցանակն է պետք է հանձնենք, և կարծում եմ, որ արդ ունենանք հայտարարել նաև 7-րդի և 8-րդի մասին ուսողը։ Ընթացակը ինչպես է, բոլոր ուսանողները հավասար հնարավորություն են դիմելու, սա շատ կարևոր է, այսինքն համասար ֆակուլտետի խողովակներով տարածվում է հայտարարությունը, և յուրաքանչյուրը, ով ունի լավ առաջադիմություն, քաղաքացիական հանձնառություն, հետաքրքիր միտք, ստեղծարար միտք, և կարողանում է ապացուցել, դա, կարող է դիմել և մեր բարերարների օժանդակությամբ ստեղծված կրթամրցանակային ֆոնդից ստանալ իր կրթամրցանակը։ Բայց խնդիրը միայն դրամական չէ, ես ուզում եմ ձեզ հիշեցնել առաջին կրթամրցանակաբաշխության ժամանակ համալսարանի ռեկտոր պարոն Հովհաննես Հովհաննեսյանի խոսքը, կարծում եմ, որ պիտի տպավորված լինի։ Նա ասում էր, սա դրամական օժանդակություն չի, սա հավելյալ պարտավորություն է շարունակելու այս հերոսների գործը։ Եվ պարոն Հովհաննեսյանի օժանդակությամբ մենք կարողացանք նաև հավաստագրերի անհրաժեշտությունը ուրեմն հիմնավորեցինք, և Երևանի պետական համալսարանը ամեն տարի բոլոր կրթամրցանակակիրներին հավաստագիրներ է հանձնում, այսօր դուք կստանաք։ Կարծում եմ, որ դա ավելի կարևոր է, քան այն փոքր ներդրումը, որ մենք փորձում ենք ձեզ խրախուսել։ Տպավորությունը տարեց տարի, ճիշտ ասած, ավելի ու ավելի է խորանում, որ համալսարանը դաստիարակում է, կրթում և դաստիարակում է շատ արժանապատիվ սերունդ, շատ։ Գիտեք, առաջին Արցախյան պատերազմից հետո, 44-օրյայից հետո դժվար էր հավատալ, որ այդ ֆանտաստիկ հերոսներին համարժեք երիտասարդներ կան, բայց կան, և այսօր դուք նրանց խոսքը կլսեք։ Այսօր մենք բախտ ունենանք նաև երիտասարդական քաղաքացիական շատ հետաքրքիր մի ծրագիր ներկայացնել, և ուզում ենք խնդրել մեր սիրելի Եզդի բարեկամներին և համալսարանի ղեկավարությանը օժանդակել ուսանողներին։ Հայ ձմեռապապը իր կողմից անպայման հանձնառություն ունի շարունակելու այս ծրագիրը։ Բարերարների կողմից չեն ողջունել ձեզ բոլորիդ, ուրեմն շատ տպավորված էին հատկապես դիմորդների մոտիվացիոն նամակներով։ Այդ նամակներից այսօր հատվածներ կներկայացնենք։ Ինձ մնում է ասել, որ մեծագույն բավականությունն է աշխատել այս մեր հրաշալի երիտասարդների հետ,
տեսնել նրանց խիզախումը, տեսնել նրանց հանձնարությունը, համեստությունը, որը շատ գնահատելի գիծ է, և հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր երկու գործընկերներին, Գուրգեն Մելիքյանի Խաշաթաղի բազմանդամ ընտանիքների հիմնադրամին, այնտեղ, որտեղ Գուրգեն Մելիքյանն է, ամենուրեք կտեսնեք հինգ նկանակի էֆեկտը. Նա միշտ կրկնապատկում և բազմապատկում է մեր կրթամրցանակային ֆոնդը։ Պարոն Մելիքյան, սիրելի ուստադ, շնորհակալ եմ շարունակության։ Ինչպես նաև այն երիտասարդ արևելագետներին, ում հետ ես բախտ ունեցա ճանապարհ գնալ ու վերադառնալ աշխատել եզդիական շավիրանքում և վերագտնել իմ հավատը առայն, որ մենք մեր կողմերը հետ ենք բերելու և կատարել ենք մեր խոսքի սերմերի երազանքը։ Մենք ունենալու ենք Միացյալ և ազոր հայրենիք։ Եվ դրա ճանապարհը կրթությունն է։ Շնորհակալ եմ ուրեք։ Անգնահատելի է Հայաստանում բնակվող ամենամեծ ազգային փոքրամասնության եզդիների մասնակցությունն ու սխրանքները 1991-94 թվականներին տեղի ունեցած Արցախյան պատերազմում, 2016 թվականի ապրիլյան պատերազմում, ինչպես նաև 2020 թվականին 44-օրյա պատերազմի ժամանակ. Ոսկի սերմեր կրթամրցանակներից մեկը, բացված Արևելագիտության ֆակուլտետում, նվիրված է եզդի հերոսների հիշատակին։ Խնդրում ենք ձեր ուշադրությունը դեպի էկրան։ Մեր պայքարը, մեր կրիվը, արդարը, ես դա ասում եմ Սրբ Տավիսի մենակի զիարատի դեմ։ Մենք ոչ ոքից ոչինչ չենք ուզում։ Մենք ուզում ենք ապրել առանց որևէ մի խնդրի, առանց որևէ մի կրակոցի, առանց որևէ մի զինվոր կորցնելու։ Իսկ այս պահը արդեն ճակատագրական է։ Այսօր առաջնակություն բազմաթիվ եզդի զինվորներ են կանգնած, ովքեր կենաց մահով կռել են տալիս ճշնամուտեն, նրանք պայքարում են իրենց հայ եղբայրների հետ ընդհանուր ճշնամուտեն։ Ճշնամին ոչ թե մեկն է, այլ մի քանիսը՝ Ադրբեջան, Թուրքիա և իսլամիստ ծայրահեղականները, ովքեր 2014 թվականին իրականացրեցին եզդիների ցեղասպանությունը, այսօր էլ եկել են այստեղ, և նրանք նույն իսլամիստներն են, ովքեր նաև ապրիլյան քարոզային պատերազմի ժամանակ էին մասնակցում։ Մենք այստեղից այսօր շարժվելու ենք, գնալու ենք Արցախ աշխարհ։ Ձեր ցավը տանեմ, երթվում եմ դրոշներով, եզդիական և հայկական դրոշով, հաղթելու ենք, հաղթենք, մենք ցեղանի շուրջ չենք խնդրի ազնիներին, որ մենք գրիպ չենք, մենք ուզում ենք, բայց իրանք չենք կանելու, մենք առաջ կգնանք։ Եզդիներ, մենք միասին ենք առաջ։ Այժմ խոսքը սիրով փոխանցում ենք լեզվաբան, արևելագետ, իրանագետ, հասարակական գործիչ, Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետի պրոֆեսոր, բանասիրական գիտությունների թեկնածու, Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի գնդապետ Գուրգեն Մելիքյանին։ Այսօր մեզ դժտամի է,
բայց մեր կողքին կանգնած են մեր եղբայրները, մեր եզի եղբայրները, ես խոնարհումով ողջունում եմ մեր եզի եղբայրներին, որ այստեղ են, և ուզում եմ խնդրել եզի ընկած եղբայրների, իրենց հայ եղբայրների կողքին մեկ վարկյան ոտքի կանգնեք, շատ եմ խնդրում, շնորհակալ եմ. Այսօրվա նման հիշում եմ, թե ինչպես շեյխը, մեր առաջնորդը Թամոյանը եկավ առաջին պատերազմի ժամանակ և զենքը ձեռքին համալսարան մտավ և իր շտաբը հենց համալսարան ընտրեց, ինչքան պարտավոր ես նող և ինչքան ուշ տվող այդ արանքը մեզ հայերիս, ասաց, որ ինչ լավ է, որ եզդի եղբայրը անմիջապես կանգնեց մեր կողքին, ինչպես Ջահանգիր խանը, Ջահանգիր աղան կանգնեց Հանրանիքի կողքին, խումբ և օրնություն ենք ազդերին, մենք ամեն մեկը սպարտավոր ենք այդ գործը շարունակենք. Հայրենասիրությունը արժեք է, չպետք է մենք ետ նահանջենք. Դա բարոյական պարտավորություն է մեզ համար. Մեր փոքր հիմնադրամը պատրաստ է, այստեղ ուկաբարձյան խորհրդի նախագահն է, ես պետք է խնդրեմ, որ ինքը խոսք ասի, շատ պարտավորություն է, մենք այդ բարեկամությամբ առաջ ենք գնալու, և ինչպես մեր եզդի եղբայրն ասաց, վստահորեն այն ինչ կործրել ենք, ետ ենք բերելու, հայրենիքը զոհաբերությամբ է կարող հարատևել, խաղաղությունը անհրաժեշտություն է, բայց առանց զոհաբերությամբ չի լինի խաղաղություն։ Շնորհակալ եմ Տիգին Արմինե Պետրոսյան, որ դուք նախաձեռնողն եք, մեր հիմնադրամը շատ չնչին գործ է անում և ոգապարտության խորհուրդը այդ որոշումը միշտ սիրով է ընդունում, բայց ձեր գործը շատ կարևոր է, այդ ոսկե սերմերը ծիլ են տվել, այդ ոսկե սերմերը